Եսօր Շուշանին ասում էի, դու ասել ես նման բան, ասում էր հնարավոր բան չի, ես չեմ ասել, այդպես բան չի եղել, բայց հիմա ես կարամ ապացուցեմ բոլորին, որ ես ունեմ դիսկի վրա իր ձայները տպած, որ Շուշան Պետրոսյանը այս դիսկի մեջ ինքը ասում է, այս է չլինի Հադրութի 9 սպանված զինվորները, եթե իրանք ասում են, որ 9 սպանված զինվոր չենք ունեցել, պատգամավոր Շուշան Պետրոսյանը որտեղից գիտեր, որ հենց Հադրութում 9 սպանված զինվոր են բերել։ Մի հատ կարաք ինձ ասել։ Ո՞նց պատահեց։ Որովհետև բոլոր զինվորներին սպանում են, ով ինչ ուզում է, այն են գրում, իմ տղայի հետ սպանողը հենց եղել է Ջանգիրյան Մարտինը, որ այսօր որը Ստեփանակերտում Հակոբյան Մովսեսի մոտ է։ Մինչև երբ պետք է լինի այս սպանություններ, ու գնում ես ասում են վերևից, այդ վերևը ով է, մի հատ մեզ էլ ասեք, մենք գնանք այդ վերևը իմանանք ով է մեր տղաների կյանքը խլել։ Ինք եղել է ռազվեչիկ, 2700 հոգու մեջից ընտրել են 15 հոգու լավագույն է եղել իմ տղան, ո՞նց պատահեց, որ տարի 6-ամիս իմ տղան ռազվեչիկ էր, ամեն ինչ գիտեր, ու մի օրվա ընթացքում 14-ի երեկոյան ես խոսում եմ, 17-ին իմ տղայի դիակն են բերում, ո՞նց հապատահում, ո՞նց հաստացում, իրանց ո՞նց են նորմալ բան։